Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, Armenpress լրատվական գործակալության մամուլի սրահում այսօր հյուրընկալել ենք Եվրասիական փորձագիտական ակումբի համակարգող քաղաքական վերլուծաբան Արամ Սաֆարյանին, տնտեսագիտության դոկտոր պրոֆեսորներ, Եվրասիական փորձագիտական ակումբի անդամներ Թաթուլ Մանասերյանին և Աշոտ Թավադյանին։ Խոսելու ենք Հայաստանի տնտեսության 2021 թվականի առաջին կիսամյակում ԵԱՏՄ անդամակցության համատեքստում թեմայի շուրջ։ Բանախոսները կամփոփեն Եվրասիական փորձագիտական ակումբի թվով 7-րդ ընթացիկ տնտեսագիտական հետազոտությունը Հայաստանի տնտեսական վիճակի և տեսանելի հեռանկարների վերաբերյալ։ Խնդրեմ, պարոն Սաֆարյան, սկսեք։ Ներողություն, շնորհակալություն։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ և բոլոր հետաքրքրվողներ, ովքեր օնլայն ռեժիմով հետևում են այս մամուլի ասուլիսին։ Եվրասիական փորձագիտական ակումբը սկսած 2015 թվականից 6 ամիսը մեկ իրականացնում է ընթացիկ տնտեսական հետազոտություններ։ Այս հետազոտությունների իմաստը պարզելն է մեր տնտեսության վիճակը և ԵԱՏՄ-ից սպասվող հնարավորությունների, առավելությունների, օգուտների քաղման վիճակը մեր երկրում։ Մեր հետազոտությունները ավանդաբար մեծ հետաքրություն են առաջացնում, որովհետև մենք աշխատում ենք ամեն ինչ անել, որ մնանք գիտական անաչառության բարձրության վրա, դուրս չտանք ոչ, ասենք, իշխանական քարոշչությանը, ոչ էլ ամեն գնով ընդդիմադիր հարցակումներին։ Եվ այս պայմաններում վերջին 3 տարիներին մեր հետազոտությունների արդյունքները մեծ հետաքրություն են ներկայացրել ոչ միայն ընդդիմադիր և իշխանական մամուլի հասարակական շրջանակների շրջանում, այլ նաև որ կարևորն է մեր երկրից դուրս բոլոր այն գործընկերների, ովքեր մտածում են, մտորում են Հայաստանի հետ հարաբերություններ հաստատելու և այդ հարաբերությունները զարգացնելու մասին։ Եվ այսպես Հայաստանի տնտեսությունը 2021 թվականի առաջին կիսամյակում ԵԱՏՄ-ին մեր երկրի անդամակցության համատեքստում։ Ես ուզում եմ ասել, որ մեր հետազոտողները, մեր մեծարգո պրոֆեսորներ Աշոտ Թավադյանը և Թաթուլ Մանասերյանը, որոնք ունեն էական ներդրում տնտեսագիտական գիտելիքների տարածման գործում մեր երկրում և ինչու՞ չէ մեր երկրի սահմաններից դուրս, սիրահուժար ստանձնել են վերջին բոլոր տարիների ընթացքում այս հետազոտությունների իրականացումը։ Ներողություն, ըստ նրանց հետազոտությունների մենք այս կիսամյակում ունենք մի քանի հատկանշական երևույթներ, որոնց մասին ես կասեմ որպես ներածություն, այնուհետև իմ հարգելի գործընկերները դրանք կշարունակեն։ Առաջին, անցած տարվա կորոնավիրուսի համավարակի և 44-ամյա ծանր պատերազմի արդյունքում մեր երկիրը արձանագրել էր տնտեսական հետընթաց 8%-ի և մի քիչ ավել չափով։ Սա նշանակում է, որ 2008 թվականից սկսած մեր զարգացման ամենամյա մեկնիչող փորձերը իջիք են դարձել համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամի մի քանի ալիքների 2008, 2015-16 և 2020 թվականների, և դա էապես դժվարացրել է մեր հասարակության տնտեսական և սոցիալական վիճակը։ Բայց անցյալ տարվա համավարակի ունեցած այս ավելիչ ազդեցությունից հետո մենք այս տարվա առաջի 6 ամիսներին արձանագրում ենք վերականգնողական աճի էական տեմպեր, որը ներշնչում է լավատեսություն։ Ընդ որում, ինչպես ցույց են տվել որ գիտնականները, 2021 թվականի հունիս ամսին, մայիսի հետ համեմատ, այդ զարգացումները կրում են առաջանցիկ բնույթ և խոսում են այն մասին, որ տնտեսության վերականգնման դինամիկան պոզիտիվ դաշտում է։ Մեր կանխատեսումներ բաժնում խոսելիս կասեմ, թե սրանից մենք ինչ եզրակացություններ ենք անում, իսկ հիմա ուզում եմ ասել, որ տնտեսության համարյա բոլոր ճյուղերում մենք արձանագրում ենք վերականգնողական աճ, զարգացումներ, որոնք ունեն շարունակական միտում և որոնք ամփոփելիս տարվա վերջում մենք կարողանանք ճշգրիտ ասել, թե այդ աճը ինչ ծավալներով է եղել էական մեր տնտեսության համար և որ ամենակարևորը զգալի մեր հասարակության համար։ Երկրորդ, հարկ է նշել, որ բացված են ունիկալ հնարավորություններ Հայաստանի տնտեսության զարգացման համար, քանի որ ԵԱՏՄ գծով մեր առաջատար գործընկերները, գլխավորաբար Ռուսաստանի Դաշնությունը, նաև Ղազախստանի Հանրապետությունը արձանագրում են
վերականգնողական այնպիսի աճ, որ նրանք տարվա կեսին դուրս են եկել արդեն նախապանդեմիկ շրջանի ցուցանիշների վրա։ Այսինքն, ռուս տնտեսագետները եւ մեր գործընկերները կանխատեսում են, որ ԵԱՏՄ շուկաներում առկա է մի դրական վիճակ, երբ Ռուսաստանը, ինչու՞ չէ նաեւ Ղազախստանը, դուրս են եկել ուրեմն կայուն աճի զարգացման ուրեմն ուղի։ Պետք է ասել, որ սպասումները այստեղ մի փոքր ավելի լավն են 2021 թվականի ավարտի համար եւ մի փոքր ավելի ցածր են 22 թվականի համար, բայց ինչևէ, ինչպես հայտնի է, ընդհանուր տնտեսական զարգացման պայմաններում ԵԱՏՄ-ն շուկաների առանձնահատկությունն այն է, որ ադրանք ավելի մեծ չափով եւ ավելի արագ իրենց վրա զգում են փոքր տնտեսությունները, ինչպիսիք են Հայաստանի եւ Ղրղզստանի տնտեսությունը, եւ մի փոքր ավելի դանդաղ մեծ տնտեսությունները՝ Ռուսաստանի տնտեսությունը եւ Ղազախստանի։ Այնպես որ այն 2-3%-անոց աճը, որը կունենա Ռուսաստանի տնտեսությունը 2021 թվականին, եւ այն աճը, որ կունենա Ղազախստանի տնտեսությունը այս տարվա արդյունքում, լիուլի բավական է նրա համար, որպեսզի մենք կոնցենտրացնելով մեր հնարավորությունները, փնտրելով եւ գտնելով համագործակցության, փոխգործակցության, կոոպերացիայի նոր հնարավորություններ կարողանանք ավելի առաջացիկ տեպերով առաջ տանել մեր տնտեսական զարգացումը։ Այստեղ պետք է խոսել ոչ միայն օբյեկտիվ երևույթների մասին, այսինքն շուկայի ընձեռած հնարավորությունների, առևտրատնտեսական բարելավող ցուցանիշների, այլ նաև կառավարման առանձնահատկությունների մասին, որոնց մասին կխոսեն մեր սիրելի պրոֆեսորները, իսկ ես կարճ ասեմ, շատ բան է կախված դինելու կառավարության կարողությունից համախմբել բիզնեսը եւ հասարակությունը զարգացման խնդիրների շուրջ։ Հիմա տեսեք, կանխատեսող խոշոր միջազգային կազմակերպությունները Հայաստանի համար արձանագրում են մոտավորապես 4.5% զարգացման ցուցանիշ տարվա կտրվածքով, ընդ որում արժե զրկման մոտավոր տեմպը +-4.5% 4.5% է լինելու։ Ինչպես հասկանում եք, այդ պայմաններում կարող է Հայաստան արձանագրել տնտեսական զարգացում, որը աննկատ կարող է մնալ լայն հասարակական շերտերի համար, իսկ մեզ պետք են այնպիսի տեմպեր, որոնք որ հասարակության համար կլինեն զգալի եւ կնպաստեն մեր սոցիալական զարգացման ընդհանուր խնդիրներին։ Այդպիսի տեմպեր միջազգային ասպարեզում գնահատում են 6% և ավել։ Հիմա տեսեք, եթե մենք ի վիճակի լինենք, ասենք 2023 թվականի համար արձանագրելու այնպիսի աճի տոկոսներ, որը որ հնարավոր կսկսի այսինքն 23 թվականից տարեկան 7% զարգանալ, եւ այդպիսի զարգացում կարողանանք ապահովել 7-ից 8 տարի, ապա ընդամենը 8 տարի հետո մենք մեր համախառը ներքին արդյունքը ի վիճակի կլինենք կրկնապատկելու, եւ դուրս կգանք թույլ միջին զարգացածից, թույլ զարգացած երկրների շարքից, եւ կասենք միջին զարգացածից ուժեղ զարգացող երկրների շարքը, բայց դրա համար հարկ է գործադրել շատ մեծ ջանքեր։ Ես ուզում եմ հարցնել, պատրաստ է արդյոք մեր հասարակությունը, պատրաստ է արդյոք մեր քաղաքական վերնախավը, պատրաստ է արդյոք մեր երկրի կառավարությունը այնպիսի ջանքեր գործադրելու, որ մենք կարողանանք ոչ միայն վերականգնել 2019 թվականի տնտեսական զարգացման ցուցանիշները, այլև առաջ անցնենք եւ ապահովենք կայուն զարգացում տեսանելի միջնաժամկետ հեռանկարում։ Սա հարցեր են, որի պատասխանը պետք է գտնի հասարակությունը, որտեղ ինչպես Համաշխարհային բանկը, այնպես էլ միջազգային արժութային հիմնադրամը եւ միջազգային վարկանիշային կառույցները շատ մեծ տեղ են տալիս հասարակության պատրաստվածությանը զարգացում ապահովելու հարցում։ Միայն կառավարության հայտարարությունները քիչ են, միայն քաղաքական դաշտի հորդորները, քննադատությունները քիչ են։ Հասարակությունը պետք է կարողանա համախմբվել եւ քաղաքացիական համերաշխության մտնոլորտ ստեղծել երկրի հարաճույն տնտեսական զարգացում ապահովելու համար։ Հիմա կորոնավիրուսի համավարակի զարգացման պարագաներով այդպիսի հնարավորություն բացառիկորեն մեզ մոտ ընձեռված է։ Ես ուզում եմ ասել, որ ԵԱՏՄ-ի դրական ցուցանիշները խոսում են այն մասին, որ աճում է Հայաստանի թե արտահանումը,
եւ թե ներկրումը։ Ընդ որում արտահանումը աճում է ավելի մեծ տեմպերով, քան ներկրումը։ Սա խոսում է այն մասին, որ Եվրասիական փորձագիտական ակումբի 17 եւ 18 թվականների համար արված կանխատեսումը, որ Եվրասիական շուկաները Հայաստանի համար ունեն արտակարգ կարեւորություն, պատրաստի արտադրանքը սպառելու ուղղությամբ, եւ այդ հնարավորությունը մեծ է գալիք մի քանի տարիների համար եւ դեռ պոտենցիալ ունի այլ ավելի զարգանալու, իրականացել են եւ ճշգրտվել են պրակտիկայում։ Մենք հիմա ասում ենք, դա հնարավորություն դեռ կա այլ ավելի մեծացնելու մեր պատրաստի արտադրանքի արտահանումը, որովհետև ԵԱՏՄ-ը եղել կա եւ տեսանելի հեռանկարում մնալու է այն շուկան, որտեղ սպառվում է մեր պատրաստի արտադրանքը։ Միտումներ կան, որոնք շատ դրական են, բայց ընդամենը միտումներ են, որի մասին կխոսեն մեր հարգարժան պրոֆեսորները, որոնք խոսում են այն մասին, որ ուրեմն այդ տնտեսական զարգացումների եւ տնտեսության առանձին ճյուղերի զարգացման համար մեծ դեռևս չօգտագործված պոտենցիալ ներուժ հնարավորություններ կան։ Ես ուզում եմ ասել, որ Ռուսաստանի Դաշնությունը եղել է, մնում է եւ մոտակա տեսանելի հեռանկարով լինելու է մեր գլխավոր քաղաքական դաշնակիցը, ռազմաքաղաքական դաշնակիցը եւ տնտեսական գործընկերը։ Ռուսական ներդրումները շարունակում են մնալ ամենից մեծը, ռուսական ներդրումներով աշխատող ձեռնարկությունների թիվը եւ նրանց արտադրանքը ամենամեծն է երկրի ծավալներում, Ռուսաստան գնացող պատրաստի արտադրանքը ամենամեծն է։ ԵԱՏՄ-ի ասպարեզում մենք արձանագրել ենք նաեւ համախառն մեր համախառն համախառն արտահանման մեջ ուրեմն այդ մասնաճաշնի անընդհատ մեծացում։ Եթե 19 թվականին ԵԱՏՄ-ի ուղղությամբ գնում էր մեր արտադրանքի 25%-ը, ապա այս տարվա 6 ամիսների կտրվածքով արդեն 27%-ը։ Սա եւս մեկ ուրախացնող հանգամանք է, որը հիմք է տալիս ենթադրելու, որ Հայաստանի մի քանի տնտեսական զարգացման ճյուղեր կարող են կատարել իրենց պատմական առաքելությունը մեր երկրի զբաղվածության մակարդակը եւ սոցիալական խնդիրները լրջորեն լուծելու համար։ Չի կարող լինել այնպես, որ մի երկիր լինի մեր ռազմական գլխավոր գործընկերը, մեր քաղաքական գլխավոր գործընկերն ու դաշնակիցը, բայց տնտեսական հարաբերությունները զարգանան այլ երկրների հետ։ Ռուսաստանն է, որի հետ մենք պետք է մտածենք էապես բարելավելու մեր տնտեսական համագործակցությունը, որովհետև հիմա մեր օրերում վերականգնողական աճի ընդհանուր ֆոնի վրա այդպիսի հնարավորություններ շատ հստակ ուրվագծվում են։ Ես ուզում եմ ասել, որ մեր իշխանությունները պետք է ուղղակի մտածեն այն մասին, որ քաղաքական հարաբերությունները կարգավորելու զուգահեռ պետք է աշխուժորեն եւ ակտիվորեն մտածել եւ աշխատել մեր տնտեսական համագործակցությունը մեծացնելու ուղղությամբ։ Այդ տնտեսական համագործակցությունը կարելի է մեծացնել իմանալով այն հստակ հետաքրքրությունը, որ Ռուսաստանի բիզնես միջավայրում գոյություն ունի Հայաստանի հարցում։ Ուզում եմ հստակ թվարկել այն ոլորտները, որտեղ այժմ քննարկում են համագործակցության հնարավորություններ։ Դրանք են ծանր մետաղագործությունը, դեղագործությունը, IT, բարձր տեխնոլոգիաների ոլորտը, քիմիական արդյունաբերությունը, վերամշակող արդյունաբերության առանձին ճյուղեր, զբոսաշրջությունը։ Ես կարող եի թվարկել նաև այլ ճյուղեր, բայց այս իմ թվարկած ուղղությունների վերաբերյալ այդ հետաքրքրությունը շատ հստակ է։ Պետք է կարողանալ օգտվել այլ բացառիկ հնարավորությունից և մտածել այս ասպարեզներում ներդրումներ և ֆիզիկական ներկայություն ապահովելու հնարավորությունը։ Երկու բար տրանսֆերտների և տուրիզմի մասին։ Տրանսֆերտների ծավալները 2014 թվականից սկսած գնալով Հայաստանում նվազում են։ Մենք այս 6 ամսվա տվյալները չունենք, բայց հստակ գիտենք, որ տրանսֆերտների ծավալները համեմատած 2014, 15, 16 թվականների հետ էապես նվազում են, բայց դրանք շարունակում են մնալ մեր տնտեսության համար եւ մեր սոցիալական իրողության համար շատ լուրջ տվեր։ Այս տարվա մոտավոր, խիստ մոտավոր տվյալներով դա կկազմի մոտավորապես մեր համախառն ներքին արդյունքի 10%-ը։ Ուրեմն տեսեք, քանի 100,000 մարդ Ռուսաստանից իր հարազատների, ազգականների, ներդրումների ու ուղարկած ուղիղ տրանսֆերտների միջոցով կկարողանա լուծել իր սոցիալական և կենցաղային բազում հարցեր։
զբոսաշրջության հարցը 2021 թվականի երկրորդ եռամսյակում ավելացել է զբոսաշրջիկների թիվը այս տարվա այդ եռամսյակի ցուցանիշը կազմում է 2019 թվականի մոտավորապես 38% բայց սա լավ ցուցանիշ է որովհետև կորոնավիրուսի համավարակի առաջադրած պայմանների պարագայում հնարավոր արգելքները հաղթահարելու պայմաններով արդեն հստակ կա եւ ռուսաստանից եւ եվրոպայի երկրներից Եվ Իրանի Իսլամական Հանրապետությունից զբոսաշրջիկների մեծացող ծավալների մասին տեղեկություն։ Մի կարևոր հայտարարություն. Հայաստանի կառավարությունը պարտավոր է ձեռք մեկնել զբոսաշրջության ասպարեզի տուր օպերատորներին, բիզնեսմեններին եւ նրանց է ձեռքի տված պետական ներուժը, էկոնոմիկայի արտաքին գործերի նախարարության ներուժը օգտագործի Հայաստանում զբոսաշրջությունից բխող եկամուտների առաջացիկ աջ ապահովելու հարցում առանց կառավարության միջամտության առանց այս ոլորտի նկատմամբ մեծ հոգատարության զբոսաշրջության ծավալները էապես չեն մեծանա մեր պրոֆեսորները ենթադրում են որ ակտիվ աշխատանքի պարագայում 2023 թվականին մենք կարողանանք հասնել 2019 թվականի ընդհանուր ծավալներին մոտ 2 միլիոն զբոսաշրջիկ եւ պետք է մտածենք այդ թվերը այլ ավելի մեծացնելու համար բոլորովին չեր խանգարի որ մենք լրջորեն ուսումնասիրեինք Վրաստանի փորձը ներդրումներ ապահովելու տնտեսության ճյուղերում պետական հոգացությունը դրսևորելու, զբոսաշրջիկներ ներգրավելու եւ այլ ուղություններով, որովհետեւ Հայաստանի եւ Վրաստանի տնտեսությունները, ինչպես դուք գիտեք, իրար շատ մոտ են, շատ նման են եւ այդ դասերը կարող էին մեզ էլ օգտակար լինել մեր առաջացիկ զարգացում ապահովելու համար։ Եվ վերջինը, շատ կարեւոր է, որ մեր երկրում ձևավորվի քաղաքական այլակարծության բախումների, քաղաքական մտքերի, որը միանգամայն նորմալ է եւ միանգամայն արդարացված, քաղաքական բախումների, մտքերի բախումների հետ միասին քաղաքացիական համերաշխության մտնոլորտ։ Միայն քաղաքացիական համերաշխության ընդհանուր պոզիտիվ մտնոլորտն է ի վիճակի ապահովելու տևական տնտեսական զարգացում եւ այս տնտեսական զարգացման պտուղները մենք կարող ենք տեսնել արդեն բառացիորեն մի քանի տարի անց։ Մենք կարծում ենք, որ լրջորեն մեր փորձագիտական, գիտական եւ հասարակական շրջանակներով պետք է ուսումնասիրվի Հայաստանի տնտեսությանը նպաստող մթնոլորտի ձևավորման հարցը, առանց որի էական տնտեսական զարգացում մենք ապահովել ուղղակի չենք կարող։ Շատ շնորհակալ եմ այս ներածությունը լսելու համար։ Հիմա ուզում եմ խոսքը փոխանցել տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Թաթուլ Մանասերյանին, որը իրականացրել է Եվրասիական փորձագիտական ակումբի տնտեսական 7-րդ հետազոտության առաջին մասը։ Համեցեք պրոֆեսոր։ Շնորհակալություն։ Ես կանդրադառնամ մի քանի կարևոր միտումների եւ փաստերի, որոնք բնութագրում են Հայաստանի Հանրապետության տնտեսությունը 2021 թվականի առաջին կիսամյակում եւ որոշ համատական զուգահեռներ կանցկացնենք մեր ռազմավարական գործընկերոջ եւ մյուս գործընկերների տնտեսական ցուցանիշների հետ Եվրասիական տնտեսական միությունում։ Նախ իսկապես պետք է հաշվի առնել, որ 2021 թվականը թեև որոշ չափով տարբերվում է 2020-ից, 2020-ը մեզ համար անկումային տարի եղավ, այնուամենայնիվ պակաս ռիսկային եւ պակաս բացասական ազդեցություններ չկրեց, եւ այս առումով ներքաղաքական զարգացումները, արտահերթ ընտրությունները եւս իրենց որոշակի ազդեցությունը թողել են տնտեսության վրա եւ չեն կարող չթողնել որևէ երկիր ընտրությունների նախաշեմին չունի արագընթաց զարգացող տնտեսություն։ Ասեմ, որ մենք ակնկալում ենք, որ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը առաջիկա տարիներին, որտեղ նոր կառավարություն է ձևավորվել եւ տնտեսական ծրագիրը արդեն ներկայացվել եւ հաստատվել է ազգային ժողովի կողմից, մենք ակնկալում ենք, որ ավելի լուրջ ուշադրություն կդարձվի
գիտության ֆինանսավորմանը, սա ուղղակի վճռական նշանակություն պետք է ունենա Հայաստանի տնտեսության համար։ Կարևոր է նաև ենթակառուցվածքների մեջ ներդրումները, և ես այն համոզվում եմ, որ առանց կապիտալ ծախսերի ավելացման մենք հույս չենք կարող ունենալ կանխատեսելի աջ մոտակա տեսանելի և հեռանկարային զարգացման առումով։ Այս ուղղությամբ ակնկալում ենք, որ փորձագիտական հանրության ոչ միայն մեր, այլ նաև ընդհանրապես տնտեսագետների գնահատականները, վերլուծությունները պահանջարկված կլինեն, ինչը կօգնի որոշում կայացնողներին գիտականորեն հիմնավոր քայլեր կատարել և կանխատեսելի դարձնել զարգացումները ոչ թե միայն բնակլիմայական պայմաններից կամ այս կամ այն գործոնից կախված։ Մեծ մասամբ 2021 թվականի առաջի կիսամյակին նկատվել են տնտեսական ցուցանիշների որոշակի բարելավումներ, բայց ես ուզում եմ այնուամենայնիվ սա չվերածել էйֆորիայի և նաև նայել մեդալի հակառակ կողմը, ինչպես ասում են, և մասնավորապես նշել, որ 2021 թվականի առաջի, օրինակ, եռամսյակում հնայի անկում է տեղի ունեցել 3.3%-ով, սա չպետք է մոռանանք, այսինքն ռիսկերը մեզ չեն լքել, մենք միշտ պետք է ստապ լինենք և կարողանանք դրանց հետ առերեսվել։ Ավելին ասեմ, որ անցյալ տարվա համեմատ համախառն ներքին արդյունքը կրճատվել է 34.8%-ով, սա ևս բավական անհանգստացնող մտահոգող ցուցանիշ է։ Նորից եմ կրկնում, մյուս ոլորտներում մենք ունենք բավական դրական միտումներ և հատկապես գյուղատնտեսության ոլորտում, որը պայմանավորված է բնակլիմայական պայմանների ավելի բարենպաստ վիճակով, որը նաև թույլ է տվել արտահանման տեմպեր ավելացնել, հիշեցնեմ, որ անցյալ տարի դա ուղղակի հնարավոր չէր, և երբ համադրում են որոշ ցուցանիշներ առանձին փորձագետներ, պետք է հաշվի առնենք, որ ուղղակի լոկդաուն եղավ և դեպի Ռուսաստան, Վրաստանով, Իրանով ճանապարհներ ուղղակի փակ են, մենք չենք կարող։ Հիշեցնեմ նաև, որ զգուշ պետք է վերաբերվենք աշխատատեղերի ավելացմանը, շատ ուրախալի երևույթ է, որ աշխատատեղեր են ավելանում, բայց մենք պետք է հիշենք, որ անցյալ տարի աշխատատեղերը տասնյակ հազարներով, եթե ոչ 100,000-ից ավելի, կրճատվել են, այսինքն մենք այս դրական տենդենսները պետք է շեշտենք, բայց նաև հաշվի առնենք, որ երբ խոսում ենք տնտեսական աճի մասին, անգամ եթե մենք 10%-ից ավել տնտեսական աճ ունենանք, մենք դրանից բնականաբար պետք է հանենք այն անկումային տենդենսը կամ գործակիցները, որ ունեցել ենք անցյալ տարի, որպեսզի իրատես լինենք, մենք չենք կարող ասել, վայ տեսեք, դա ամբողջովին տնտեսական աճ է։ Իմ խորին համոզմամբ մենք պետք է տարանջատենք տերմինները, տնտեսական զարգացում, տնտեսական վերականգնողական աճ, վերականգնողական աճ և ապակինման մեջ է Հայաստանի տնտեսությունը, ընդ որում լավ կներ, որ դա ուղղորդված բնույթ ունենար, ոչ թե տարերային այսպես զարգացումներով, այլ հստակ նաև որոշակի աջակցություն քաղաքականության մշակման առումով կառավարության կողմից։ Ենթակառուցվածքների մասին հատկապես նշեց պարոն Սաֆարյան, ես ուզում ասեմ, որ արեգակնային էներգիան, ընդհանրապես վերականգնվող էներգիա և այլ ընտրանքային էներգիային շատ լուրջ պետք է ուշադրություն դարձնել, որտեղ դա իսկապես Հայաստանի ապագան է, հատկապես Արցախի ապագան է, Արցախը պետք է ունենա ավտոնոմ ռեժիմով սնուցվող էներգետիկ համակարգեր, դրանցից մեկը հենց արեգակնայինն է, պետք է չմոռանանք, որ թշնամուտ հիրախիտակ էներգետիկ ենթակառուցվածքներն են։ Ես ուզում եմ անցում կատարել նաև ակնկալիքներին, ասել, որ բարեբախտաբար կանխատեսումները դրական են, ոչ միայն մեր կողմից արված, այլ նաև դրանք համընկնում են միջազգային բավական հեղինակավոր
կազմակերպությունների ուրեմն կանխատեսումների հետ։ Ընդ որում ասեմ, որ առաջի կիսամյակի ցուցանիշների հիման վրա նաև վերանայվել են կանխատեսումները, ավելի դրական ուրեմն կանխատեսումները արել Համաշխարհային բանկը։ Ես քանի որ մենք խոսում ենք Եվրասիական տնտեսական միության համատեքստում առաջի կիսամյակի ցուցանիշների մասին, չկտրենք իրարից եւ ասեմ, որ ընդհանուր առմամբ կանխատեսվում է 3.8%, գրեթե 4% աճ համախառն ներքին արդյունքի բոլոր երկրների՝ Հայաստան, Ռուսաստան, Բելարուս, Ղրղստան եւ այո, Ղազախստան։ Հիշեցնեմ, որ անցյալ տարի 29%-ով անկում էր ապրել համախառն ներքին արդյունքը։ Միայն Բելարուսի տնտեսությունը ակնկալվում է, որ զարգանա 3.3%-ով, ասեմ, որ Բելարուսի տնտեսությունը իր յուրահատկություններն ունի։ Մենք կանխատեսում ենք Հայաստանի տնտեսության աճ 6.5-ից 7%, որը ցավոք սրտի չի կոմպենսացնի, եթե այս տեղի ունենա, չի կոմպենսացնի 8%-անոց անկումը, որ անցյալ տարի է գրանցվել։ Չենք բացառում, որ կարող է լինել նաև ավելի դրական միտում, ավելի բարձր տեմպեր լինեն, բոլորս ենք դա կամենում եւ պետք է մեր ինտելեկտուալ ներուժը ամեն կերպ ուղենք դրան։ Ասենք նաև, որ դրան զսպող գործոններ կան, ռիսկային գործոններ կան, տնտեսական սպառնալիքներ, որին ես ավանդաբար անդրադառնում եմ, որտեղ առանց տնտեսական անվտանգության ապահովման չի կարելի զարգացման մասին պարզապես խոսել, եւ դրանցից մեկը գնաճն է, ձեզ հայտնի։ Ես կարծում եմ, որ այստեղ համադրված գործողություններ են անհրաժեշտ, եթե հանրության տարբեր շրջաններում ուրեմն մարդկանց թվում է, որ դա կենտրոնական բանկն է, որ գնաճ չէ, կենտրոնական բանկը պատասխանատու է գների կայունության համար, սա իր գործունեության նպատակներից մեկն է, բայց ընդհանուր առմամբ գնաճը զսպելու համար անհրաժեշտ են համակարգված գործողություններ Էկոնոմիկայի նախարարության, ֆինանսների նախարարության, տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի, պետք եկամուտների կոմիտեի, կենտրոնական բանկի եւ այլ կառույցներ։ Այս դեպքում նոր մենք կկարողանանք իրականություն դարձնել պետության վերահսկիչ գործառույթը, թույլ տալ, որ գնագոյացումը որոշակի տրամաբանությամբ տեղի ունենա, գերշահույթներ, եթե ստացվում են, դրանք իմ խորին համոզմամբ պետք է հարկվեն, թույլ չպետք է տրվի, որ այս վիճակում բավական զգայուն տնտեսական այսպես միտումների շրջանում որոշ տնտեսվարողներ չարաշահեն։ Ես ասեմ, որ բարեբախտաբար ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար, օրինակ Համաշխարհային բանկը բարձրացրել է իր կանխատեսումը, 4.6%-ի է հասցրել դա, ասեմ, որ կենտրոնական բանկի կանխատեսումը մինչ օրս 3.2% էր, բայց դա եւս վերանայվել է, ի սկզբանե էր 3.2%։ Արժույթի միջազգային հիմնադրամը Հայաստանի համար ի սկզբանե 1%-ի շրջանակներում էր դա արել, բայց տարբեր Standard and Poor's, Fitch-ը եւ այլն 4-4.5%-ի շրջանում են կանխատեսումներն արել, որը մեզ համար շատ կարևոր է։ Ինչու՞, ուզում եմ ընդգծել, որովհետև դրական սպասումները իրենց ազդեցությունը թողնում են Հայաստանի տնտեսության վրա, եւ հակառակը, ուզում եմ հիշեցնել, որ մի քանի տարի առաջ, երբ չեմ ուզում ասել շատ հեղինակավոր միջազգային կազմակերպություն, այնպես չստացվի, որ մենք այստեղ քննադատում ենք հսկաներին, բայց այնուամենայնիվ բացասական կանխատեսում էր արել, 0 եւ բացասական, որի պայմաններում Հայաստանը կարողացել էր ապահովել 1.5% տնտեսական աճ։ Այսինքն կարելի է վստահաբար ասել, որ եթե այդ կանխատեսումը ճիշտ լիներ, դա կարելի էր երապատկել, որտեղ ներդրողները անպայման հաշվի են առնում միջազգային կառույցների նաև կանխատեսումները։ Եվ ավարտելով ուզում եմ նշել, որ բարեբախտաբար դրական են ոչ միայն Հայաստանի տնտեսության կանխատեսումները, այլ նաև մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի տնտեսության,
մասնավորապես եվրոպական զարգացման եւ վերակառուցման եվրոպական բանկը 5% է պլանավորում կանխատեսում վերանայել են եւ բավական բարձր կանխատեսումներ դրական կանխատեսումներ ունեն եւ արժույթի միջազգային հիմնադրամը եւ համաշխարհային բանկը եւ մնացած կառույցները այսքանը շնորհակալություն շատ շնորհակալություն շատ կար ճամփուպեմ պրոֆեսոր Մանասեր նրա դիտարկմամբ շատ դիպուկ դիտարկմամբ ուրեմն հայաստանի տնտեսության 2021 թվականի ամփոփիչ արդյունքը տեղակայվելու է երկու սցենարի արանքում օպտիմիստական սցենարը ասում է որ դա կարող է լինել մինչև 6-6.5% իսկ հորետեսական սցենարը ասում է որ դա կարող է լինել 4.5-4.6%։ Սա ասում է որ մենք հիշենք մտապահենք որովհետև այստեղ տարվա վերջում ունենալու ենք մեր ամփոփիչ ասորիսը եւ մենք խոսենք այն մասին թե կային թե չկային ֆորս մաժորներ կային չկային խանգարող հանգամանքներ եւ ինչպես ընթացավ զարգացման այս սցենարների իրականացումը որտեղ մենք հիմնվել ենք համաշխարհային բանկի արժույթի միջազգային հիմնադրամի զարգացման եւ եվրոպական բանկի եվրասիական զարգացման բանկի ֆիչի եւ մյուս կանխատեսող կառույցների տվյալների վրա հիմա փորձագիտական գնահատական եւ մեր այո եվրասիական փորձագիտական ակումբի փորձագիտական գնահատականների վրա սիրով խոսքը տրամադրում եմ տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Աշոտ Թավադյանին խնդրեմ շնորհակալություն իհարկե մենք կարիք ունենք էական տնտեսական աճի իսկ դա ապահովում է փոքր տնտեսություն ունեցող երկրի համար առաջին հերթին արտահանման աճով այս տարի մենք ունենք լավ ցուցանիշ 23% արտահանման աճ ունենք նախորդ տարով համեմատ բայց պետք է ասեմ հետևյալը դա ապահովված է հիմնականում արտաքին գործոնների հաշվին ներքին գործոնները այսպես ասած կառավարման համակարգը մեր մոտ մնում է թանկ եւ ոչ արդյունավետ հիմա ես դա կհիմնավոր եմ տեսեք ինչ է մեր մոտ կատարվում այո հիմնականում դա ինչու է պայմանավորված Ռուսաստան դեպի Ռուսաստան մեր արտահանումը աճել է 35% որը պահանջարկ է այնտեղ երկրի վերականգնողական աճը բարձր է Ղազախստան այո արտահանումը աճել է 2 անգամ իհարկե շատ փոքրիկ թիվ է 2-3 միլիոնից մոտ 5 միլիոն է հասել եւ հիմնական գործոն այ ինչի եմ ասում արտաքին գործոնը հիմնական գործոնը որ մենք պիտի անթատ նայենք այս գործոնի վրա որն է տեսեք ինչ է մենք 47% աճել է գունավոր մետաղների հումքի արտահանումը իմիջալուց մի կողմից հումքի արտահանումը լավ ցուցանիշ չէ որովհետեւ ավելացված արժեքի ցուցանիշը այստեղ ցածր է մյուս կողմից ստացվում է որ մեր հիմնական աճը արտահանման ապահովված է հենց սրա առումով իսկ ինչով է դա պայման այո ինչով է պայման գիտեք ինչ է ցավալներն է մեծացել թե որակը ոչ պայմանավորված է նրանով որ արտաքին շուկայում այսպես ասած 1 տոննայի գունավոր մետաղի մասնավորապես պղինձի գինը աճել է 66000-ից մինչև 95000, այսինքն մոտ 1.5 անգամ աճել է պղինձի գինը։ Այդ դրանով է պայմանավորված մեր այն գեղեցիկ տնտեսական ցուցանիշը, որը իհարկե նույնիսկ համեմատած 19 թվականի համեմատ այնքան էլ լավը չէ։ Իսկ այս ֆոնի վրա մենք ունենք օրինակ ցուցանիշներ, օրինակ ծխախոտի արտահանում, պատրաստի արտադրանքի մասին է խոսքը, ոչ արտահանում ալկոգոլային խմիչքների 19 թվականի նկատմամբ դեռ կրճատված վիճակ է։ Շատ վատ ցուցանիշ ունենք, օրինակ, որի վրա մենք հույս ենք դրել թեթև արդյունաբերության արտահանման առումով, եթե 18 թվականին ընդհանուր արտահանման մեջ կազմել է մոտ 9%, ապա 2 անգամ կրճատվել է 4.6%, այսինքն կառուցվածքային առումով դեռ մենք ունենք լուրջ խնդիրներ եւ եթե մենք ապավինենք միայն արտաքին գործոնների վրա, ապա միշտ մեր փոքրիկ տնտեսական նավը կլողա այսպես մեծ ալիքների վրա եւ մենք արդյունքի չեն հասնի։ Ներմուծման առումով իհարկե ունենք դրական որոշակի միտումներ, հիմնականում մեծացել է տարբեր տեսակի վառելանյութի ներկրումը։ Հիմա տեսեք
տրանսֆեր տայո դեռ մեկ ցուցանիշը չեն հրապարակել 11% է կազմել համախառն ներքին արդյունքի հարաբերացությունը, իսկ եղել է թիվ 13 թվականի, որ մոտ 20% է ազմել։ Տուրիզմի առումով այո, շատ ցածր ցուցանիշ ունենք 35%։ Հիմա ինչ պետք է անենք ընդհանրապես, հա, այսպես սպասենք, որ ամեն ինչ լավ լինի։ Ոչ, մենք կարծում ենք, որ լուրջ խնդիր ունենք կառավարման, տնտեսական կառավարման վերափոխման առումով։ Իսկապես ճիշտ են ասում, սատանան թաքնված է մանրուքների մեջ։ Եվ եթե մենք շարունակենք այսպես կառավարել, ինչպես կառավարել ենք վերջին 20 տարի, եւ անդադասենք, որ սա լավ է, մենք լավ արդյունքի չենք ազդի։ Մեր կառավարման համակարգը արդյունավետ չէ։ Ինչով է դա պայմանավորված։ Մի քանի օրինակ ես ձեզ հիմա կբերեմ։ Առաջին, հա, ներդրումների առումով առանց ոչ մի փոփոխություն անելով եւ էստի ամիցեք կոչումներ անելով, մեր խնդիրը հենց դա է, ոչ միայն ասենք թե ո՞տ, այն ի՞նչ պետք է անել։ Կոչումներ անելով մենք արդյունքի իհարկե չենք հասնի։ Տեսեք, ի՞նչ է կատարվում։ Այո, մենք ասում ենք, որ հարկերի նվազեցման խնդիր կա, որտեղ մեր հարկերը ավելի բարձր են, քան Վրաստանում։ Դրա հետ մեկտեղ մեզ ասում են բաց ախսերը, նորից սատանան մանրուկների մեջ է։ Լավ, բաց ախսերը փոքրիկ հարց է, չէ՞, ենթադրենք։ Ընթացիկ ծախսեր պատգամավորների 5 անգամ մեծացում է, բացարձակապես անարդարացված, որևէ արդյունավետություն չի գնահատվում այդ առումով։ Ծրագիր, իդեպես ծրագրի առումով պետք է ասեմ, որ ես չի գրագրհատի ծրագրի դերը, դա ընդամենը ուղեցույց է։ Եթե դուք ծրագրում հստակ չեք նշում, ասենք 10%, 7% տնտեսական աճ, այսինքն գործազրկությունը 20%-ից 10% պետք է նվազի, ամեն մի տոկոս նվազումը ինչքան է համախառն ներքին արդյունքի աշխատելու։ Կարևորագույն ցուցանիշ, որ ես միշտ ասել եմ, արտահանում հարաբերած համախառն ներքին արդյունքի պետք է հասնի 50%-ի, որպեսզի մենք լուրջ տնտեսության զարգացում ունենանք, ներքին շուկան սահմանափակ է, ինչպես ենք հասնելու։ Այսինքն եթե ծրագրում հստակ նշված չէ նպատակը, ասենք մի քանի այն էլ կծկտուր, ոչ թե համակարգված, երկրորդը ինչ է դրա համար, մեխանիզմները եւ ինչպես ենք դրան հասնելու, եւ ինչ միջոցներ են դրա համար անելու, այդպիսի ծրագիրը դժվար թե լինի արդյունավետ, որովհետեւ ամբողջական դա չի ներկայացնում կարգավորման համակարգը։ Հիմա մեկ խնդրի մասին ասեմ, բայց այսպես ասեմ, առանցքային դեր ունի կարգավորման տեսանկյունից։ Տեսեք, նույնպես մանրուկների հարցը, կարծես թե նախարարների, պարգևատրումների հարցը անմեղ հարց է, բայց դա փաստորեն արտահայտում է նրան, որ մեր կարգավորման մեխանիզմը արդյունավետ չէ։ Ո՞վ է կատարում ծրագիրը մեր մոտ, հա, առաջին հերթին դա նախարարություններն են։ Եթե մենք հստակ չենք որոշում, թե ինչ կոնկրետ խնդիր է անում կառավարությունը, ինչ կոնկրետ խնդիրներ է կատարում, ինչ արդյունքներ է տալիս, երրորդ, ինչպես է դա հրապարակային օրեն ներկայացնում, չորրորդ, ինչ պատասխանատվություն, ինչպես է դա պատասխանատվության առումով ներկայացնում ազգային ժողովում, եւ հինգերորդ, այդ դրա արդյունքում պարգևատրվում է կամ ոչ, այ դա նորմալ է։ Իսկ հիմա հարաբերակցությունը վերահսկողական դերը պարլամենտի գրեթե զրոյական աստիճանի, հարց ու պատասխանը վերեացում, ուրախների եւ սրամատի սրամիտների ակումբի ինչ որ դրվակների, եւ որը արդյունք չի տալիս։ Իսկ ինչու չենք կարող այս հարցը մենք լուծենք վերջապես, որ իսկապես հստակ նշենք, թե ամեն նախարարություն ինչ խնդիրներ է կոնկրետ լուծում, ինչ պատասխանատվություն է, ինչպես է դա հրապարակողների հիշ հաշվետվությունը ներկայացում հանրությանը եւ պարլամենտի։ Այս հարցը դեռևս լուծված չէ։ Այստեղ կանոնակարգի, ազգային ժողովի կանոնակարգի փոփոխության հարցը պետք է դրված լինի, այլ ոչ թե այն մանր հարցերը, որ հիմա փորձում են լուծել ուղղակի խայտառակ վիճակով դնելով մեր ամբողջ հանրապետությունը, մեծամասնության մասին է առաջին հերթին խոսքը։ Հիմա ներդրումների առումով պետք է ասեմ, հաջորդ քայլը, հա, որ մենք ասեցի, կառավարման համակարգի արդյունավետության բարձրացման, կտրուկ բարձրացման կարիք ունի, եւ փոխկապակցությունը, հա, իրենց պատասխանատվության եւ արձատրության։ Եթե մարդը հստակ չգիտի, ասենք, գիտեք ինչ մեխանիզմ է ստացել, նախարարը նստած է, ասում է, ինչի՞ ես պետք է աշխատեմ ավեր, հետո ինձ մեղադրեն, թե ես ինչ-որ հարցեր եմ լուծել, միգուցե կոռուպցիոն երևույթն է, այլո, ոչինչ չանեմ, իմ պարգևատրումը ստանամ։ Բայց եթե այս մեխանիզմը հստակ, իհարկե դա միգուցե այդպես չէ, այս մեխանիզմը հստակ չաշխատի, մենք արդյունքի չենք ասնի։ Չեմ ասում առանձին գործում, որ ընդհանուր վարչապետական համակարգի արդյունավետ է, թե ոչ, որոշ իրավաբաններ գտնում են, որ ուղղակի նախագահականն է արդյունավետ աշխատում եւ ավելի էժան է։ Դրա մասին առանձին խոսք իմ այս չեմ ուզում դրա մասին խոսել։ Հա, հիմա կոնկրետ արդեն հարցեր, հա, լավ, այս հարցը լուծեցի։
հաջորդ հարցը, այդ ներդրումները ինչպես է կանամ, եթե ձեր բոլոր ձեռնարկությունները փակ բաժնետիրական ընկերություններին, ով պետք է անի ձեր մոտ ներդրում, զրոյից սկսի, թե ուղեցույցը բացակայում է ներդրումների առումով, այս խնդիրը դեռևս լուծված չէ, և դրա մասին լավ կլինի, որ կառավարությունը առաջին հերթին մտածի։ Հաջորդ հարցը, իհարկե, ես ասացի, որ ասում ենք կկրճատվի, բայց մեր հարկերը ավելի բարձր է, քան Վրաստանում, ինչի պետք է մեր մոտ ներդրում անել, համախառն ավելացված արժեքի հարկ, մեր մոտ 20%, Վրաստան 18%, եկամտի հարկ, մեր մոտ 22%, Վրաստան 20%, շահույթ հարկ, Հայաստանում 18%, Վրաստանում 15%, կոռուպցիայի մակարդակ, իշալես կոռուպցիայի մակարդակը գիտեք ինչա, եթե դուք 60-րդ Հայաստանը 60-րդ տեղում եք գտնվում, ամակուր երկրների ցանկում, իսկ Վրաստանը 45, այստեղ առանձին խնդիր պետք է լուծել, մտնել, հա մի հատ կոնկրետ դրեք ձեր ծրագրում, որ պետք է մտնել 50 մակուր երկրների ցանկը, եւ երբ եւ ինչ մեթոդներով, այո, որտեղ եթե դուք չեք անում, դա նշանակում է գիտեք ինչա, ես ներդրող եմ, գալիս եմ նշա, կոռուպցիան 60, միջալես կարևորագույն գործոնն է, եւ հակնի տնտեսագետներն են դա նշել, եթե նայեմ 60 նշանակի չնշանակում, նշանակում է 5-ից 10% ավել պետք է ծախսեր անեմ, որ այդ արդյունքը ստանամ, ինչի պիտի անեմ, այսինքն իմ ապրանքը մոտավորապես 5-10% ավելի թանկ կլինի, քան այլ երկրում, Վրաստանում ավելի ցածր է հարկերը, կոռուպցիայի մակարդակը ավելի ցածր է, պարզ է, որ մենք այնտեղ կնախընտրենք, այսպիսի խնդիրներ կա, որ հստակ կետ առ կետ պետք է լուծել, տակ, խոսքը վերաբերում է իհարկե առաջի խնդիր, արտահանման հարցը ինչպես ենք մենք լուծում, դա առաջնահերթ խնդիր է, անվտանգություն, ասվեց իմ գործընկերը, տնտեսական անվտանգության մասին, որ ուղղակի փոխկապված է անվտանգության, ես լրիվ համամիտ եմ Վարո Մանասերյանի հետ, հաջորդը, հա, այսպես մեր մոտ ուղղակի ես ամեն օր խոսում են, որ պետությունը որպեսի զարգանա, այդ է դրանց մակարդակը, չեմ կարող չասել դրա մասին, պետք է ճանապարհները, չգիտես ինչ, միայն ճանապարհ, տեսեք քանի հատ խնդիր կար, կառավարության արդյունավետության բարձրացման խնդիր, ներդրումների համար, բաց և փակ բաժնետիրականի, հարկային համակարգի բարելավման խնդիր, ճանապարհները առումով, եկեք միանգամից պայմանավորվեք, համար մեկ խնդիրը դա, հյուսիս, արավ ճանապարհն է մեզ համար, և համար երկու խնդիրը դա անպայման մենք պետք է աշխատենք, անպայման պետք է աշխատենք հարավ-կովկասյան, հա, աբխազական ճանապարհի բացման ուղղությամբ, ինչպես անել, չէ, այդպես չի, սա է հիմնական նպատակը, ոչ թե Ռուսաստանին ասենք դուք այդ խնդրում, այնց ԵԱՏՄ-ն պետք է զբաղվի այդ հարցով, և հստակ դրվի խնդիրը Վրաստանի առաջ, թե ինչ, հա, առավելություններ, հարկային կամ այլ բնույթի առավելություններ Վրաստանը կստանա, առևտուրը դա առևտուր է, մարդու շահը կամ երկրի շահը, դու եթե հստակ չտաս, Վրաստանը եթե իր հստակ շահը չտեսնի, չտեսնի, երբեք այդ ճանապարհը չի բացի, և մենք չենք կարող այդ արտոնությունները տրամադրել առանց եթե ԵԱՏՄ-ը և իր լիդեր Ռուսաստանի կողմից, եթե հարցը մենք հստակ չենք տնում, իմիջիալիս այս հարցին անպայման պետք է մասնակցեն, ոչ թե դիտորդի կարգավիճակով Բելարուսը և Ղազախստանը, որ միշտ նշում են իրենց փայլուն հարաբերությունները Վրաստանի հետ, այ բոլոր երկրների միասին, միասնական կառույց է, ապա միասին պետք է անել, այս երրորդ համարում Միր Պիրիմյան, ես հոտված եմ տպագրել, ճիշտ է համահեղինակ, գիտությունների տեխնացու դոցենտ Թավադյանն է աղասին, որտեղ նշված է, որ մենք կարող ենք, եթե այս կարգի խնդիրները չլուծել, վերածվել ֆորմալ կազմակերպության, Եվրասիական տնտեսական միության, մի քանի խնդիրներ կա, որոնք այնտեղ պետք է լուծել արդեն Եվրասիական տնտեսական միությունում, որպեսզի ֆորմալ վիճակի չհասնել, որտեղ ներդրումների համար շատ կարևոր է, որ ձեր էներգակիրներն էլ ասենք մաչելի լինեն, ասենք ավելի ցածր քան Վրաստանում և այլն, իսկ մենք հիմա ինչպես ենք մի Եվրասիական տնտեսական միությունը, ինչպես հավաքում են պետության ղեկավարները, հա, քիչացնեք, չեն քիչացնի, եւ այլն, քաղաքական հարց է լուծում, իհարկե այստեղ պետք է համադրելի լինի տնտեսական եւ քաղաքական, տնտեսական եւ դաշնակցային այսպես հարաբերությունները, այստեղ հստակ մեխանիզմ ենք ունենք, առաջարկում ենք, և կարծում եմ այդ մեխանիզմը ներդրելու պարագայում ամեն ինչ հստակ կլինի, թե ինչքան պետք է գինը լինի Հայաստանի համար, և իսկապես դա շահավետ է տնտեսության զարգացման առումով, միջալից ամեն քայլով մենք պետք է գնահատենք շահավետությունը, անցում բաց բաժնետիրական ընկերություն, ինչքան արդյունք կտա, հարկերի նվազեցում, ասենք, ինչքան աճ կտա համախառն ներքին արդյունքի, այդ գնահատականները կարծես թե գիտական, գիտակոնստրուկտիվ, դեռևս ես չեմ տեսնում, և իհարկե նորից եմ կրկնում, դա կարող է արվել այն պարագայում, եթե կառավարման արդյունավետության մակարդակը բարձրացվի, եթե չէ, իրենք շահագրգռված են այս բոլոր խնդիրները, այսպես մենք գեղեցիկ անընդհատ կասենք, և այսպես կշարունակվի, նորից եմ ասում, խնդիրները շատ են, անհրաժեշտ է դրանք հերթով լուծել, և առանց կառավարման համակարգի,
այսպես արդյունավետության էական բարձրացման մենք արդյունքի չենք ասնի, որի մեջ ի դեպ նաև մտնում է դա իհարկե ավելի բարդ խնդիր է, քան թե այս ինչ որ կանոնակարգ փոփոխելը եւ parlamenti արդյունավետությունը էապես բարձրացնելը եւ դրանց մակարդակը իսկապես տեսնելը, նույնպես parlamenti, եթե պատգամավորը չգիտի թե ինչ պարտական ինչ պատասխանատվություն է կրում, ինչպես պետք է նա վերահսկի կառավարությունը, ապա կամայական մարդ կարող է դառնալ պատգամավոր, այս խնդիրն էլ կա եւ ավելի լայն խնդիրը ընդհանրապես համարադրության փոփոխություն եւ անցնել ավելի արդյունավետ եւ ավելի քիչ ծախսատար նախագահական համակարգի։ Այսպես ես ընդհանուր ներկայացրեցի պրոֆեսոր Թավազյանին, սիրելի ընկերներ, մի հատ կարևոր բան ասեմ եւ անցնենք հարց ու պատասխանի։ Պրոֆեսոր Թավազյանի հետազոտության մեջ մի հատ կարևոր դրվակ կա, նա ասում է, որ Հայաստանի համար շատ կարևոր է, շատ կարևոր է համագործակցել Ռուսաստանի Դաշնության հետ, որպիսի Ռուսաստանում առաջնահերթություն նկատված խնդիրների, կոոպերացիայի, արդյունաբերության արդիականացման հարցերի լուծման ժամանակ հաշվի առնվեն նաև մեր փոքրիկ պետության շահերը։ Մենք որպես ռազմաքաղաքական դաշնակից իրավունք ունենք հավակնելու, որ ռուսական տնտեսության մեջ, մասնավորապես ռազմաարդյունաբերական համալիրի զարգացման ժամանակ, մեր հնարավորությունները, շահերն ու հետաքրությունները նույնպես հաշվի կառնվեն, որովհետև ռազմաարդյունաբերական համալիրը այն պոտենցիալ ճյուղն է, որը ի վիճակի է ապահովելու Հայաստանի տնտեսության երկարաժամկետ զարգացումը, միջնաժամկետ եւ երկարաժամկետ շրջանի համար։ Սա շատ կարեւոր հանգամանք է եւ ես շատ կուզենայի, որ Հայաստանի այս ճյուղերի պատասխանատուները, լսելով այս մեր դատողությունները, մտածեին այն մասին, թե Հայաստանի ներսում եւ Հայաստանից դուրս Ռուսաստանի ներսում ում հետ եւ ինչպես կարող են հարաբերվել, որպեսզի ապահովեն մեր երկրի համար այդ կարևոր նկատված ճյուղերի զարգացումը։ Մենք, որ դեռևս չենք մոռացել սովետական տնտեսության շրջանում մեր հարաճուն հաջողությունները եւ այն հանգամանքը, որ 1989 թվականին, 1920 թվականի համեմատությամբ Հայաստանի տնտեսությունը աճել էր 527 անգամ, ցուցանիշ եմ ասում, որ հիշեք, սա մեր պատմությունն է։ Այսօր մենք հայտարարում ենք, որ մենք ի վիճակի ենք նոր սերնդի արդյունաբերական հեղափոխության ժամանակ համագործակցել Ռուսաստանի, ինչու՞ չէ նաև մյուս երկրների, բայց նախ եւ առաջ Ռուսաստանի հետ, այս ժամանակակից արդյունաբերական ճյուղերում հարաճուն, առաջընթաց զարգացում ապահովելու գործում։ Այմա շնորհակալություն, եթե հարցեր ունեք, ավեցեք։ Խնդրեմ, հարգելի գործընկերներ, սկզբում ներկայացեք խնդրումը։ Ես ուզում եմ ճշտել, հա դուք նշեցիք, որ այս տարի կան տնտեսական դրական միտումներ, արդյոք շարքային քաղաքացին որևէ կերպ զգալու է Վրաստանը, թե ոչ, եւ ինչու՞ չի զգում։ Անպայման այդ հարցին պատասխանելու ենք, շատ կարևոր է։ Երկրորդ հարց, նշեցիք դուք գրակլիմայական, այլ բայց պայմանները, արտաքին գործոնները, իսկ ինչ դերակատարություններ այս տնտեսական դրական միտումներում մեր կառավարությունը իշխանությունը գործում։ Շատ շնորհակալ եմ։ Հետո պատասխանեմ, որ ներքին կառավարման համակարգը անարդյունավետ է եւ էական բարեփոխումների կարիք ունի։ Այստեղ էական զգալի դեր ունեն, առանցքային դեր ունեն արտաքին գործոնները։ Այո, դա այդպես է։ Եթե մենք այսպես նստենք եւ միայն արտաքին գործոնների հույսին մնանք, անընդհատ մեր փոքրիկ տնտեսական նավը մեծ տատանումների մեջ են գնելու, հույս ունենանք, որ չիլ շուկա գոնե։ Հարգելի պարոն Սարաֆյան, ուրեմն հետեւյալ բանը, նախ երկու հետազոտությունները sayuzinfo.am.ag ռուսական, ուրեմն Taiki ռուսական էջում տեղադրված են, խնդրեմ համեցեք, նայեք այդ երկու նյութերը եւ այնտեղ մանրամասը հղումներ կա, ես կարճ ասեմ։ Ուրեմն կենտրոնական բանկը ասում է, որ այս տարի արժեզրկման մակարդակը պլյուս մինուս կարող է 4.5% լինի արժեզրկումը։ Հիմա տեսեք, եթե իրականանա համաշխարհային բանկի, արժութային միջազգային հիմնադրամի եւ մյուս կանխատեսող կազմակերպությունների այն կանխատեսումը, որ մեր տնտեսությունը աճելու է 4.5%-ով, ուրեմն այս 4.5%-ը, այն 4.5%-ը ըստ էության կնշանակի, որ հասարակությունը դոփելու է տեղում սոցիալական զարգացման խնդիրների նկատմամբ, որբիսի հասարակությունը վերազգա, մեր տնտեսական զարգացումը պարոն Մանասարյանի համարձակ լավատեսական կանխատեսման պայմաններում պետք է լինի 6-ից ավել%։ Ընդ որում, եթե մենք մի քանի տարի շարունակ 6-7% աճ ապահովենք, 10 եւ ավելի,
10-7 տարի։ Որովհետև 8-ը հանում ենք այն անկումը, որ անցյալ տարի մենք գրանցել ենք։ Ճիշտ է։ Եթե մենք այս 8% այս տարի գրանցենք աճ, զրոյ ասնում ենք ընդամենը։ Շատ բաց պրիմիտիվ տրամաբանության դեմ։ Միջև, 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 հա միջև։ Շատ փայլուն գրված է, այսինքն զրոյ էլ կարող է լինել, բայց միջև 8 էլ կարող է։ Հիմա սա է պատասխանը այդ հարցին։ Մեր հասարակությունը պետք է իր համար անկեղծ որոշի, ինչպես ժամանակին Սինգապուրի հասարակությունը, ինչպես տարիներ 30 տարի առաջ, ինչպես 30 տարի առաջ Վիետնամի հասարակությունը, պետք է որոշի, ինքը պատրաստ է գնալու մեծ ջանքերի երկրի հարաճույք զարգացում ապահովելու համար, նեղության, խստացումների, կոռուպցիայի մակարդակի անկում պետք է արձանագրվի, մինչև մեր երկրում կոռուպցիայի մակարդակը, ինչպես Ղազախստանը իր համար դրեց խնդիր տարիներ առաջ, մտնել 50 երկրների շարքը, դրեց ու մտավ զարգացող երկրների 50-ի շարքը, հետո խնդիր դրեց 30 երկրների շարքը մտնելու, հիմա այդ հասնելուց, մենք դիք դրանք մեր առաջ խնդիր, մենք ի վիճակի ենք կոռուպցիայի մակարդակը գոնե իքցելու ենքան, որ 50 երկրների շարքում ընկնենք, որտեղ նպատակարմար ներդրումներ, մենք ի վիճակի ենք արդյոք աշխատանքի արտադրողականությունը բարձրացնել այնքան, որ մեր բանվորները ստանան ավելի շատ, բայց աշխատեն ավելի շատ, որ բարիքը ստեղծվի ավելի շատ, եւ ավելի երկար մնան աշխատանքի սա, հարցեր են, որոնք որ հասարակությունը իր համար պետք է պահի։ Եթե հասարակությունը ընդդարմացած է, եթե հասարակությունը թուլացած է, եթե հասարակությունը բզկտված է, որոշակի իմաստով գլխատված է, սրանք բոլորը վատ հանգամանքներ են մեր տնտեսության հարաճույք զարգացումը ապահովելու համար։ Բայց երբ պանդեմիկ տնտեսական զարգացումները աշխարհում մեզ տալիս են լավատեսական հնարավորություն վերափոխվելու, տեղավորվելու տրենդերի մեջ համաշխարհային, եւ այդ տրենդերի օգնությամբ մեր տնտեսությունը առաջ տանելու։ Սա մի հարց է, որտեղ իշխանությունը ընդդիմության, հասարակության, գիտափորձագիտական հարցերը պետք է վիճակի լինի երկխոսության մտնելու։ Եթե երկխոսության մտնենք ու պարզենք, որ գիտեք չէ, դեր մեր բանը չի էլի, մենք փոքր երկիր ենք, ինչ էլ լինի, լավ է էլի, դրսից փող կուղարկենք, ապրենք, հետո պարտ կանենք կապրենք, հետո մեր երեխեքի վրա կծանրանա, ախր սրանք հարցեր են, որոնք որ մեզ ամեն մեկից, գիտնականներից, փորձագետներից, հասարակական մարդկանցից, բիզնեսից, որոշակի քաղաքացիական ազնվություն է պահանջում, եթե լուծվեցին, կլուծվի, եթե չէ, մենք շարունակենք տարիներ շարունակ 6 ամիսը մեկ գալ այս ստուդիա եւ ասել այն տնտեսական պոտենցիալ հնարավորությունների մասին, որոնք կարող են զարգացում ապահովել։ Շատ կարճ փորձեմ անդրադառնալ, շատ պարզ կլիներ ում շնորհիվա դա տեղի ունեցել, եթե մենք ունենայինք ընդհանրապես պատկեր, թիրախներ դրված որոշում կայացնողների կողմից, այսքան տոկոսով կրճատել գործազրկությունը եւ այսինչ քայլերը անելու հետեւանքով, գիտությունը ֆինանսավորել այսքան տոկոսով, այսքան չափով, որը ուղղվելու է հատկապես այս ոլորտ, այն ոլորտ, որից գնալու է արտադրություն, կիրառական, ոչ կիրառական, ուրեմն բնական գիտություններ, եւ արդյունքում ստանում ենք սա, եւ երբ որ կունենանք այս պատկերը նախապես, այն ինչի համար ես ասեցի, սպառնալիքների կրճատում, սպառնալիքները նախ պետք է ուսումնասիրել, գնահատել, իրենց սահմանային մեծությունները նշել, թիրախավորել եւ տարեստարի գնալ դրանց կրճատմանն ու վերացմանը։ Շատ պարզ է, սրա համար պետք չի նույնիսկ տնտեսագետ լինել, բացարձակ պետք չի։ Հիմա ես ձեզ եմ ուզում հարց տալ, կարևորը, որ ասենք մենք մտնում ենք լսարան, հատկապես տնտեսագետներս, ես եմ պրոֆեսոր Թավոյանը, կրթում ենք տնտեսագետների, դուք պատկերացնում եք մեր վիճակը, երբ որ ուսանողը մեզ նայում է, որ մեր ինչին է պետք դառնալ տնտեսագետ կամ որոշակի այդ գիտելիքները ստանալ, 4 տարի բակալավրիատում, 2 տարի մագիստրատուրայում, դրանից հետո գնալ լուրջ փորձաշրջան անցնել, ո՞մ է դա պետք, երբ որ ոչ առանց բազային կրթության կարելի լինել ոլորտի թիվ մեկը, դուք հասկանում եք ինչի մասն ենք խոսում, այսինքն սա առաջներթի ոչ տնտեսագիտական, ոչ եվրասիական թեմաներին չի առնչվում, բայց եթե սա դնում ենք մի կողմ, սա լրջագույն սպառնալիքը, ազգային անվտանգությանը, հավատացեք, որովհետև եթե այնտեղ հրելով չեմ մտցնում լսարան, այլ համոզմունքով եմ մտնում, օրինակ պրոֆեսոր Թավաձյանի որդին արդեն երիտասարդ լուրջ գիտնական է, ինքը համոզմունքով, լինելով զավակը, բայց համոզմունքով գնում առաջ, որտեղ տեսնում է հայրը սովորեց, հասավ ինչ-որ նպատակի, չէ՞,
ասացը տեղ հասավ եւ այլ եւ այլ։ Հիմա մենք նոր սերնդին ո՞նց են կրթելու։ Այդ ինչ պիտի հեքիաթներ պատմենք, որ իրանք համոզվեն։ Հիմա մենք կարող են տանել այ 3-ից տանեն միկրոբիոլոգիայի գծով տան առաջատար պաշտոններ։ Ինչ ենք անելու։ Այդ իսկ պատճառով ես առաջարկում եմ, որ անպայման թե ինչ խնդիրներ են լուծելու, ինչ պատասխանատվություն են կրելու, հա, եւ ինչպես են հաշվետու ժողովրդի համար, որ ամեն մի, չգիտեմ, բանասեր կամ այլ մասնագետ չէ, այսպես չծկտի նախարար դառնալ, որտեղ նախարարը շատ հաճախ նայվում է որպես սինեկուրա, էլի, դա իսկապես Սիրելի գործընկերներ, ուզում եմ ամփոփելով ասել, որ ասում ենք sense-ից չի, մենք այսօր ասոլիսի ենք եկել ոչ թե նամար, որ ինչ որ սիրտներս թեթևացնենք, ասենք, այլ նաև ձեզ տեղեկ ասնենք, որ այս հետազոտությունը, որը վերջին 3 շաբաթների ընթացքում իրականացրել է Եվրասիական փորձագիտական ակումբը, այս շաբաթվա ընթացքում 14G վրա կշարադրվի եւ 14G վրա շարադրվելով կներկայացվի Հայաստանի կառավարությանը։ Ես կարծում եմ, որ սա ազնիվ քայլ է եւ մենք այս քայլը անում ենք այն նպատակով, որ ցույց տանք, որ մեր գիտափորձագիտական հանրությունը պատրաստ է աջակցելու իշխանություններին, ենդիմությանը, քաղաքական դաշտին, մեր հասարակական ակտիվին երկրի, երկրի տնտեսության մեջ դրական միտումներ արձանագրելու նվիրական գործում։ Շատ շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, ասուլիսին մասնակցելու համար ձեզ էլ ենք շնորհակալ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։